Bazmo bnak karan bnakelish arapir varchakan shorjan malkhasants pogos aysens banen karutsun malkhasants pogosun es katarovnerun stegnat tekhnikakan ustogutsun seisma anvtangutsun sp Ինչո՞ւ։ Այսպես բաժին ունենալու։ Մի խոսքով Մալխասյանց փողոց, որ դուրս գանք այս փողոցից, կարծում եմ արդեն իմանաք որտեղ է ստույգ։ Հիմա մենակ ասեմ, որ կարծում եմ բնական է, եթե մուշտակը բերեցինք ստեղ մաքրման, հիմա մուշտակը եկելենք հետ վերցնենք, նվեր չենք թողելու, չէ՞։ Հուսա սովետից հիշում եք, հնարներ ցույց տվեցի, հարավի ես եմ ստեղ շուտորադրը, այստեղ էր հարավիրը, իսկ թողը հիմա քանդում եմ, գրած բազմա բնակելի, բազմա չգիտեմ ինչ, մի խոսքով բազմաթիվ շենք, այս արդեն փորում են տղեկը, այս մարդը լավ է անջատեց, այս փոքր է, այս արմատա խիլ են արը, ընդեղ էլ այդ են շենքն է, որդեղ տղաս ապրում էր վարձուվ, նկարել էլ ատեղից, նախկին ֆուրմնը հիմա Մամիկոնյան ծը, ընդեղ ինչ է, քոլոր չգիտեմ ինչ, եկա հիսա, Անը հետան, որ դուս եկավ, չէ, իմացակ ինչ եմ ուզում ասում, այսեն լուրջ կիմ մաքրման հիմնար ձերնարկությունը, աստեղ բան չեմ կրեց ուստեմ, նաղ չեմ կրեց ուստեմ, ողջույն, ողջույն, Հուլիսի 23 Ժամը 5 արդեն երևի Հա Հաստորեն մուշտակը չվեք ալանք Ես սանտ վատ էին մաքրը Վապշը չէ էին մաքրը, ոչ թե վատ էին մաքրը Հա, ժամկետն էլ խապել էին Եխոսքով Սաներ Երևանյան իրողություն Կրիվ դավը դրեցին Ինքներդ կբերեք մեր տուն Պոստացան բերեն Գնացինք հայր, հիմա մի հատ Շահումյան հրապարակում գործ կա, Ամիրյա բանկում, ու շարժվեցինք Մալխասյանց փողոցով, ովքեր են հաղորդումը չեն նայել, որ իմանան ես, որտեղ ենք մենք գտնվում, աղբի վիճակը լավ է, Երևանի համար լավ է երկը, այս օրերի, թե չէ կողքերը լիքը աղբեր, այս նախկին Ֆուրմանով փողոցն է, հիմա կոչվում Մամիկոնյանց, ինչ է, շուն է, որտեղ, ճանապարհը, չէ, Պակրուշկա էր անետ, այս շենքն է հետաքրքիր, ստեղ էլ պոլիտեխնիկի վայ են կարել, բայց իմ ավարտելուց հետո, Մեցիտես լրև դատարկա շենք։ Հա, լրև դատարկա։ Ես արդեն գիտենք, սեզ ձեր մատարստելում։ Հայք Մարությանը բացատրեց։ Թողնում են, ինչև լրև։ Հա, լրև։ Հալից են գնում ատեսքից։ Այս հետ շենքն է, Դավիթը որ ապրում էր, վարձով, են հերվից որ երևաց։ Ձյավապ։ Հա։ Ձ
Ոստեղ էս փողոցով կարծում եմ վրացականն է։ Թեքվենք դեպի Կոմիտաս։ Ես էլ պոլիս տեխնիկի նախկին։ Վայրենի կաֆեդրան էր ստեղ։ Սենց վրացական փողոց։ Էլ մեկ էլ երբ կնենք ստեղ, Աստված գիտի։ Ուրիշները ստեղ էլ կան։ Դե հա, շատերը այսենց տեղեր մեն էլ վարձով մնում, հա, էժան ավելի։ Ես այսենց նարմալ նվի հայաթա, բիսետկայով։ Ու Կոմիտաս փողոց։ Շուտով։ Փորձենք մտնել Կոմիտաս։ Այո։ Հրուսուվի կանգարն է, ես համուզված եմ, ճիշտ ասած։ Իսկ ես համուզված եմ։ Այդպես։ Երանցից մեկը խնդրել էր։ Ո՞վ։ Սվետլանան էր խնդրել։ Հետո Հրուսուվից հետո Սվետլանան ուր էր գնում, չգիտենք, դեպի ներքև, թե դեպի վերև։ Հիմա մենք կոնկրետ դեպի ներքև ենք գնում։ Հազանի էտ խաշմերուկը, անցանք, ընդեղ պիսանդրին անիտեղ, Հահրան Պապազյանի, Ստակադայով ենք անցում, բարեկամության վրայի Ստակադան, են ուստեղից ենք ելույթ մանա, Հանան փողոց։ Որբելի էտ խաշմերը կանցանք, ես նորակ առույցներն են երկու հատ։ Տիգրան Պետրոսյանը նայք մազերի ինչ, հետաք իր ձևավորելա։ Հոշանի էտ խաշմերուկ մենք անցում, Ամերիկան համալուսալանը։ Եվ այլն, գիտեք, վերջերս ենք եղես իրահարների այգի, նստատեղ, բայց չկա են տղերքը, հա։ Հա ես չնկատեցի, հավա դրոշատներ չկաս։ Վեմերջան փողոցն ենք անցնում։ Ես արդեն ինձ թվում է սովորեցինք, որ այգին բաց է միշտ, դարպասը բաց է, արդեն այդքան մարդ էլ չկա մանեկով։ Դե շուտ է, շուտ է։ Սկզբից էր հետաքիր։ Ստեղ Չեխովի դպրոցն է սկսվում, այն է Արցախի պարտը։ Ֆրանսիայի հրապարակը։ Մաշտոց փողոցը։ Կազիրակը, Օպերան, աֆիշաները կախել էին լրիվ։
Երկու Թումանյանի հետ քաշվելուք։ Գրամի փողոցն է կտրում։ Հա, այս բանկը ոնց է քանդեցին, հա։ Յունի բանկը։ Այդ լավ է, որտեղ շատ տգեր էր։ Այս բյուզանդը մի կողմը չեմ կարող ցույց տամ, ցավոք, միշտ լավ չի։ Ձեզ մոտավորապես բյուզանդ բուկինիստական խանութը։ Ու մտանք Ամիրյան փողոց։ Այս կողմը Զաքյան փողոցն է, այնտեղ հրապարակը, իսկ այս մի կողմը Անտոն Քոչինյան կոչվում է փողոցը, այստեղ առաջ փողոց չկար, նոր են բացել։ Այդ չեմ անում, այդ ինչ-որ շինարարություն են ձեռնարկել, երբ ինչ-որ կաբել են մոռացել դնել։ Այս մի շենքը համարյա պատրաստ է։ Հիշում եք, 58 դպրոցն էր Բաքում, այստեղ էր, ու մտնում ենք հրապարակ, այս աջը պետք, Վազգեն Սարգսյանի փողոց, ու հետո դուզգանք շարունակ հրապարակ։ Գնանք որտեղ նստեղ կտան, սիջենք, ու ստեղից սկսած հենց ստեղ հանդիպեմ, կանգնում գիտեք։ Անդեղ շատ էր լաներն են։ Հանոցնը տեսել այդեղ եմ գնալու, ընդեղ տեղ չկար Վազգեն Սարգսյանի վրա, նա տնանք ստեղի չկասան, Խորենացի փողոցը, այսօր ինտերնետը գրել էր, որ պետք է ժամը 3-ին անձրև գա։ Որ գնում էի բանկ, ափսոս, լողացողները շատ էին, այս Շահումյան արձանի հետևն ենք, պետք է մասը ասեցին, նոր տերեր են կամարի, Ռուբեն Վարդանյանը վաճառել է։ Վա՞ն։ Հա։ Շուտով։ Դե, ես Դեղատան փողոցն է։ Կովքերը չնացել։ Չէ, չարցրեցի։ Մտքովս չանցավ։ Չարցրեցի։ Ինչ հետաքրքիր չէր, մտքովս չանցավ, որ մերոնց հետաքրքիր կլինի։ Ես կենտրոնական բանկի ենքն է, այն էլ Վազգեն Սարգսյան փողոցը դեպի հրապարակ։ Երկյանայիկը նկատեց, ես չէի նկատի, հա, թութը վերջացել է կենտրոնում, մաքուր մայթա։ Շատրվանները ուշ են միացնում ավելի,
լմերացրած չեմ։ Ստեղ արևը սենց խաղում է տերևների հետ։ Սիրում աշեմ, լուսավոր է։ Կարում է էլի արևը։ Են էլ են շենքն եմ, որտեղ արտաքին գործերի նախարարություն և այլն, այս էլ մեր տուրիստները, Հարգանժան, բայց ուրա, մերոնցից մեկը գրել էլ 5 մետր աստեղ խորությունը, են է, այնտեղ են կանգնում է։ Ներեմ ու մահատակը։ Հա, հատակը երեմ ու, կարղա սաղրացրել են։ Համում ու Դեյվ Կարապետյաններ չէ գրում, որ ստեղ ուղացել է, չէ։ Չէ, մեկը գրել էր, որ ստեղ ասովորել Օղանան, բայց մեկն էլ գրել էր, որ չեմ նշումով, որ նա լրիվ սաղար է, այն աղջիկը կանգնել է, մի խոսքով 5 մետրը մոռացեք, այն շետակիր երկար է, չէ՞ սարը։